Լևոն Տեր-Պետրոսյան, 63 տարեկան, ավարտել է Երևանի Պետական Համալսարանի Բանասիրական ֆակուլտետի Արևելագիտության բաժինը, այնուհետև Լենինգրադի Համալսարանի ասպիրանտուրան, Բանասիրական գիտությունների դոկտոր է։ Աշխատել է Գրականության ինստիտուտում Մատենադարանում, 1988 թվականի մայիսից Ղարաբաղ կոմիտեի անդամ է, 90 թվականին ընտրվել է Գերագույն խորհրդի նախագահ, իսկ 1991-ին Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ, 1998-ին հրաժարական է տվել, 38 տարի է ամուսնացած է, ունի 1 որդի և 3 թոռ։ Ցանկանում է դառնալ Հայաստանի Հանրապետության նախագահ։ Լևոն Տեր-Պետրոսյանի կյանքն այսօր խիստ կարգավորված է։ Տարվա 7 ամիս առաջին նախագահը նվիրում է գիտությանը, հոկտեմբերից մինչև ապրիլ, իսկ 5 ամիսը այգեգործությանը, ասում է, որ ամռան ամիսներին գրչին սովոր ձեռքերը կոպտանում են, կոշտուկներ են առաջանում։ Թվում է, թե առաջին նախագահը մեկուսացած կյանք է վարում, ի տարբերություն ընտանիքի մյուս անդամների, կարող է 3-4 ամսով տնից դուրս չգալ, գերադասում է աշխատել, կարդալ, գրել։ Ի դեպ, վերջին 10 տարվա ընթացքում նա հասցրել է կարդալ մոտ 600 գիրք, քաղաքագիտական, պատմական, գեղարվեստական և այլն։ Ինքը միշտ զբաղված է եւ ինքը շատ դիսցիպլինայի մարդ է։ Ցենտը ինքը աշխատում է վերևը գրադարանում, իր աշխատասենյակում, իջնում է աշխատում է Բաքում։ Ես այր համար լուրջ աշխատանք է, եւ աշխատանք, եւ արվեստ, եւ հաճույք։ Հետո նորից բարձրանում է վերև, նորից աշխատում է այդ գիտությունը։ Հետո նորից դուրս է դու երեխաների հետ, ինքը միշտ զբաղված է։ Տետրակշկի այս տպավորությունը այնպեսին է, ոնց որ դուք ճգնավորի կյանք եք վարում անմարդամոտ, չգիտեմ, չեք սիրում մարդկանց, հետ շփվել շատ, նստել, խմել, ուղղակի զրուցել։ Խմել չկա, երբեք չեմ խմել։ Իսկ տնից դուրս չեք գալիս։ Շատ քիչ էի դուրս գալիս, որովհետև ոչ, որովհետև աշխատանքով լրիվ բավարարված, դրա անհրաժեշտությունը չկար։ Ես այդպիսի ինչ-որ քեֆերի, կերուխումների, այդպիսի տրամադրություն երբեք չեմ ունեցել։ Նույնիսկ ասեմ ինձ համար, չէ ասի տհաճ, բայց ինչ-որ բեռի նման բան է դառնում ես։
ce mai materii imi șergeanac ne rum, bani rum, hacelie. Băieți, hatu gnal, ici vor graver chitneri, stâlbenițe, tarapanche. Եվ մեր տանը միշտ մարդիկ կան, գիտեք կներեք, որ ես ընդհատում եմ, միշտ մարդիկ կան, մեկ-մեկ նույնիսկ դժվար է, միշտ, ամեն օր, շատ մարդիկ գալիս են, և Պարք Աստծո անշուշտ ամուսնուս մոտ, լուրջ մարդիկ, լուրջ այսպեսի թեմաները, բայց Պարք Աստծո և մեր հարազատները, և Լիլիթի ընկերուհիները, երեխաներով, գիտեք, տունը լիքնը, և երեխաների ձայները, և լուրջ թեմաները, և ամեն ինչ. Մեր տունը անմարդ քիչ եմ տեսել, նախ մեր ընտանիքը լավ արդեն բազմանդամ ենք, մեկ, չի եղել օր, որ ինձ որև է մեկը չայցելի իմ ընկերներից, ամբողջ ես 10 տարվա ընթացքում, ամեն մեկս էլ ընկերներ ունենք, ես իմա Լիլիթը իրենը, Լիլիթի բոլոր ընկերուհիներին ճանաչում եմ, Լուսյան իրենը. Այսքան հանգիստ կարելի է ձեր տուն գնալ կարելի։ Երբեմն ջղայնանում եմ, իսկ ինձ աշխատել չէին թողնում։ Ովքեր։ Իմ բարեկամ, իմ մոտիկ մարդում, որ կարող է ասել, չգաս, չխանգարես, կարող եմ, իմ ընկերոջը ասենք, դա շատ նորմալ բան է, և իրենք կարող են հասկանալ, ոչևէ խնդիր չկա, կամ ասում է, կգաք այս ինչ ժամից հետո, ասենք, ես ժամը, ասենք, ամառները այդպես էր, ամառները ես, ասենք, ժամը հինգից վեցից հետո պիտի ջրեի, եթե մարդ գար, ծառերս կչորանային։ Լևոն Տեր-Պետրոսյանն ապրում է Ծիծեռնակաբերդում, այն առանձնատանը, որ ժամանակին կառուցվել էր Աղասի Խանջյանի համար, որն այդպես էլ չի հասցրել այնտեղ ապրել։ Տունը կարծես և քաղաքից դուրս լինի, և քաղաքի մեջ, մոտակայքում չկան այլ տներ, շենքեր։ Ծիծեռնակաբերդի անտառն է, որտեղ սիրում է զբոսնել առաջին նախագահը։ Նրա ժամանակի մի մասն էլ խլում են թոռները՝ Լևոնը, Հակոբն ու Լուսիան։ Տան անդամներից երեխաների ամենալավ ընկերը պապն է։ Իսկ պատահել է, որ դուք ձեր թոռների հետ մենակ մնաք տանով, ինչ եք անում։ Պատահել է, երբեմն ասենք, երբ որ դայակը վեցին գնում է, իրենք հետ ինչ-որ գործով ուշանում են, մեկ ժամ, մեկ ու կես ժամ, եղել է ինչ, երեք խաղում, գժվում, վազվզում, քրտնում, կերակրում էլ եմ իրենց։